Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարգելի գործընկերներ, հարգելի պարոն վարչապետ, իմ հարցը վերաբերում է Եվրասիական տնտեսական միության խորհրդի, Բարձրագույն խորհրդի նիստին, որը տեղի ունեցավ Երևանում։ Իհարկե, եւ մենք եւ հանրությունը շատ ուրախadir հետեւում էինք եւ բոլոր մանրամասներին այն ինչ որ հարաբերական հայտնի էր, իհարկե շատերին տեղյակ ենք, բայց այնուամենայնիվ կուզեի հարցնել ձեր տպավորությամբ, ինչ ձեր տպավորություններն ինչպիսին են, ինչ ձեռքբերումներ ունեցանք, ինչ նոր հնարավորություններ է բացվում մեր երկրի առջև եւ արդյոք ինչ-որ խնդրահարույց հարցեր են եղել եւ իհարկե այն սելֆին, որը արդեն աշխարհահռչակ պաստորեն կարելի ասել աշխարհահռչակ սելֆի է դարձել, նաեւ դրա վերաբերյալ ինչ պայմաններում է այդ սելֆի պատմությունը, եթե ներկայացնեք, նա կարծում եմ նաեւ շատ հետաքրքիր կլինի։ Արդյոք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ինչպես գիտեք, մենք 2019 թվականի հունվարի 1-ից ստանձնել ենք Եվրասիական տնտեսական միության նախագահությունը, և ես կարծում եմ, որ այս գագաթնաժողով, որ տեղի ունեցավ մեր կազմակերպությունում, մեր նախագահության կուլմինացիան դարձավ, և մենք Սինգապուրի հետ ստորագրեցինք պայմանագիր, և ինչպես տեղյակ եք, ես հուլիսին, երբ որ Սինգապուր պաշտոնական այց կատարեցի, այդ այցի շրջանակներում ձեռք բերվեց պայմանավորվածություն, որպեսզի մենք հասցնենք մինչև Երևանյան հանդիպումը ավարտին հասցնել այդ պայմանագրի վրա աշխատանք։ Այն ժամանակ իհարկե դա ֆանտաստիկ էր թվում, որ մենք այս կար ժամանակահատվածում կհասցնենք ավարտին պայմանագիրը, բայց դա տեղի ունեցավ, ինչի համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ինչպես Սինգապուրի կառավարության, այնպես էլ Եվրասիական տնտեսական միության անդամ մեր գործընկեր երկրների կառավարությունների, ինչպես նաև Եվրասիական տնտեսական հանձնաժողովին։ Եվ գիտեք նաև, որ հոկտեմբերից ուժի մեջ է մտնում Եվրասիական տնտեսական միության և Իրանի միջև ժամանակավոր ազատ առևտրի վերաբերյալ համաձայնագիրը, և կարող եմ արձանագրել, որ քաղաքական առումով ըստեյության Եվրասիական տնտեսական միության շրջանակներում նման մասշտաբային միջոցառում տեղի չէր ունեցել, և այս միջոցառումը այս մասշտաբներով կազմակերպելը մեր կողմից կարծում եմ ևս մեկ անգամ եկավ ապացուցելու, որ մենք իսկապես բոլոր ջանքերը գործադրում ենք, որպեսզի Եվրասիական տնտեսական միությունը դառնա ավելի արդյունավետ կառույց, և մեր անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությունում լինի առավել արդյունավետ, և կարծում եմ, որ տեղի ունեցած հանդիպումը Եվրասիական տնտեսական Բարձրագույն խորհրդի նիստը և ընդլայնված նիստը միանշանակ նպաստում են Եվրասիական տնտեսական միության միջազգային հեղինակության և գրավչության բարձրացմանը, և ուրախ եմ, որ Հայաստանի կառավարությունը կարողացել է որոշակի նպաստ ունենալ այս գործում։ Ինչ վերաբերում է սելֆին, այդտեղ պատմելու ինչ կա, հանել ենք, նկարվել ենք։ Դե նկատի ունեմ, եթե դուք նկատի ունեք միջավայրը, դա ընդունված պրակտիկա է, երբ որ ղեկավարները միասին պետք է ինչ-որ միջոցառման մասնակցեն, միևնույն տրանսպորտային միջոցով են տեղաշարժվում, դա ընդունված պրակտիկա է, ոչ մի արտառոց բան տեղի չի ունեցել, և այդքանը։ Իսկ արձագանքեք ես հարցունքների վերա։ Կապված, հիմա կեսկատա կեսոջ, բոլորը հարցնում էին Լուկաշենկոն ուր է, ինչու չկա այս սելֆի մեջ։ Իսկ ավելի լուրջ, նաև այդ հանդիպումներին զուգահեռ երկկողմ հանդիպումներ ունեցաք, նաև դրա վերաբերյալ, եթե հնարավոր է, ինչ-որ կարճ ձևով ձեր արձագանքը, հատկապես իհարկե մեր ռազմավարական գործընկերների, մեր դաշնակից Ռուսաստանի, մեր հարևան Իրանի հետ ինչ նոր զարգացումներ եք ակնկալում։ Բելարուսի նախագահի վերաբերյալ կարող եմ ասել, որ ցավոք սրտի նրա ընտանիքում որոշակի դժբախտություն էր պատահել, և
իհարկե ոչ 3 եւ որոշակի միջոցառումներ կար, ՍԿՕ միջոցառումներ, որոնց նա պետք է մասնակցեր եւ դրա համար մի փոքր ավելի վաղ մեկնեց Հայաստանից, ինչ վերաբերվում է երկող մեր հարաբերություններին, կարող եմ ասել, որ մեր բոլոր գործընկերների հետ մեր հարաբերությունները այս քննարկումների հանդիպումների ընթացքում նոր պոզիտիվ լիցք կստանան միանշանակ, եւ կարող եմ ասել նաեւ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ երկու ծավալուն հանդիպում ենք ունեցել, ընդհանուր առմամբ մոտավորապես 3 ժամ քննարկել ենք մեր երկրների հարաբերությունների ամբողջ ծավալը, եւ կարող եմ ասել, կարծում եմ, որ երկուստեք այդ հանդիպումներից բավարարված են, գոհ են, գոհունակ են, մնում է մեր պայմանավորվածությունները, կառավարությունները եւ քաղաքական թիմերը հետեւականորեն իրականություն դարձնել։